Ողջույն։ Մարտի 5-ին լուր տարածվեց եւ մենք նաեւ տեսանյութերը տեսանք, որ երկու դրոն հարվածեցին Նախիջևանում օդանավակայանին։ Եւ դրանից հետո Ադրբեջանը սկսեց դատապարտել հայտարարություններով եւ տարբեր միջազգային կառույցների ներկայացուցիչներ եւ տարբեր երկրներ սկսեցին զանգահարել Ադրբեջանին եւ հայտարարություններով հանդես գալ։ Եկեք հիմա տեսնենք, թե ինչ ունենք այս իրավիճակի հետ կապված։ Եվ այսպես, Ադրբեջանի արտգործնախարարությունն իր անկեղծ շնորհակալությունն է քիչ առաջ հայտնել բոլոր այն երկրներին, որոնք երեկվանից իրենց աջակցությունն են հայտնել Բաքվին Իրանի կողմից անօդաչուներով հարձակման ենթարկվելու կապակցությամբ։ X սոցիալական ցանցի արտգործնախարարության էջում հրապարակվել են նաև Ադրբեջանին աջակցություն հայտնած երկրների դրոշները, որոնց թվում նաև հայկական եռագույնն է։ Մենք բարձր ենք գնահատում Ադրբեջանի ցուցաբերված համերաշխությունը եւ մեր երկրի ինքնիշխանությանը, տարածքային ամբողջականությանը եւ սահմանների անքակտելիությանը այս երկրների կողմից աջակցության վերահաստատումը, ասվում է Ադրբեջանի արտգործնախարարության տարածած հայտարարությունում։ Շնորհակալ ենք բոլոր երկրներին եւ միջազգային կազմակերպություններին, որոնք կանգնած են Ադրբեջանի կողքին այս պահին, նշվում է հայտարարությունում։ Հիշեցնեմ, նախօրեին Արարատ Միրզոյանը հեռախոսազրույց էր ունեցել Ադրբեջանի արտգործնախարար Ջեյհուն Բայրամովի հետ։ Ուրեմն մեր արտգործնախարարը զանգահարել է Ջեյհուն Բայրամովին։ Մամուլի հաղորդագրությունը շատ չեզոք է, ինչ որ տարածաշրջանի վերաբերյալ, խաղաղության, կայունության վերաբերյալ խոսակցություն է գնացել, բայց Ադրբեջանի այս շնորհակալությունը, որ հրապարակվել է, որտեղ տեղադրված է նաև Հայաստանի Հանրապետության դրոշը, ես կարծում եմ խնդրահարույց է։ Դուք դիտեցիք բոլորդ ինձ հետ միասին, որ Ադրբեջանն ասում է շնորհակալ ենք բոլոր այն երկրներին, ովքեր իրենց համերաշխությունն են հայտնել մեր տարածքային ամբողջականությանը, ինքնիշխանությանը եւ այլն եւ այլն։ Հա, եւ նաև ավելի խիստ հայտարարություններ կան հարձակման վերաբերյալ իրանական դրոնների, որովհետեւ եթե դուք նայեք, օրինակ նայեք, ամենախիստը դատապարտել է Պակիստանը, Թուրքիան, Ուկրաինան, Բահրեյնը, Լիտվան, որ դատապարտում ենք Իրանի կողմից դրոնային հարձակումը եւ այլն, որ ուղիղ ասում են ագրեսիա է եղել, ռազմական հարձակում ա եղել եւ միջազգային իրավունքի խախտում ա եղել։ Հստակ ուղիղ նման հայտարարություն կա։ Ավելի զգույշ է խոսացել Ֆրանսիան, Ավստրիան, Արաբական Էմիրությունները, Մոլդովան եւ էլի այլ երկրներ։ Ընդհանուր 40 դրոշ ա տեղադրված այնտեղ։ Ես կարծում եմ, սիրելի հայրենակիցներ, որ Հայաստանի Հանրապետությունը չպետք է զանգահարեր բացարձակապես Բայրամովին, կարիք չկա այս պրոցեսի մեջ ընկնել երկու երկրի պրոբլեմների արանքը եւ դառնալ մի իրավիճակում լինել մի մաս, որտեղ ասվում է, որ այս երկրները զանգել դատապարտել կամ համերաշխություն են հայտնել Ադրբեջանին իրանական դրոնների հարձակման հետ կապված։ Մինչդեռ մենք ունենք Իրանի հայտարարությունները, ուրեմն Բաքվում Իրանի դեսպանությունը հերքում է, ասում է սա պրովոկացիա է, գլխավոր շտաբը հերքում է, ասում է սա պրովոկացիա է, նախագահ Փեզեշքյանը Ռուսաստանի նախագահի հետ խոսում է, ասում է մենք Ադրբեջանի վրա չենք հարձակվել եւ այդպիսի պլաններ էլ չունենք, եւ Ալի Լարիջանին, գլխավոր անվտանգության խորհրդի քարտուղարը, նույնպես ասում է մենք Ադրբեջանի վրա չենք հարձակվել, չենք հարձակվելու, բայց եթե այնտեղից բան եկավ կպատասխանենք։ Ու այս իրավիճակում Հայաստանը, որ ինչ ա մտնում այս արանքը, սենց խցկվում է, նայեք այս երկրների ցանկը որ կա, սրանք բոլորը ըստ էության աջակցում են Իրանի վրա այսօր տեղի ունեցող հարձակումներին։ Այսօր հենց հիմա Իրանը ռմբակոծվում է։ Այս բոլոր երկրներն աջակցում են։ Հայաստանը չի աջակցում եւ չպետք է աջակցի։ Բացարձակապես։ Բայց քանի որ մեր դիվանագիտությունը միշտ թույլ ա եղել եւ նաեւ չի կարողացել հաշվարկներ անի, թե վերջը ինչը ինչով կավարտվի։ Երբեք, օրինակ վերջին տարում Հայաստանի դիվանագիտությունը չի կարողացել հաշվարկել, թե ինչը ինչով է ավարտվելու։ Օրինակ ռուս-ուկրաինական պատերազմի հետ կապված բազմաթիվ քննարկումներ ենք, չէ, ունեցել։ Իրանց բոլոր վերլուծությունները եղել է սխալ, իմը ճիշտ։ Ու հիմա հաշվարկել, որ պետքա կողմ բռնել ընդդեմ Իրանի, սա շատ սխալ հաշվարկ կարող է լինել Հայաստանի համար։ Պարզ է, հիմա մերոնք կասեն, մենք նման կողմ չենք բռնել։ Ով է ասում, բայց ես ով է խնդրում զանգեք Ադրբեջանի արտգործնախարարին։ Որ ինչ եք զանգել, ինչ եք ասում։ Մարդիկ ասում են, մենք դրոններով չենք հարձակվել։ Դու որ ինչ ես զանգում, ասեմ, բանա, մենք մտահոգված ենք, ես շատ գիտեմ ինչ։ Կամ Ադրբեջանի տարածքային ամբողջականությունն եք աջակցում, Ադրբեջանի ինքնիշխանությունն եք աջակցում։ Ադրբեջանի զորքերը ջերմուկ նստած են։ Մեռան Հայաստանի տարածքի մեջ ընդլայնվելով։ Ի՞նչն եք զանգի աջակցում։ Կարելի է ինչ-որ մի իրավիճակում էլ ոտնատակ չընկնել, հանգիստ մնալ։ Օրեր առաջ մեր պոդքասթներից մեկում ես ու Կարպիս Փաշայանը երբ որ խոսում էինք, որ ինչ պետք է անի Հայաստանը, երկուսով այն եզրակացության եկանք, որ չպետք է ոչ մի բան անի։ Չպետք է, մարդիկ ասում են պերաշկեն ուտեմ։ Հա, թող պերաշկին ուտեն։ Նորմալ է, ես խնդիր չեմ տեսնում այդ պերաշկու մեջ։ Բայց տեսեք, մի բան եղավ, մենք մեր դրոշը չպետք է հայտնվեր այդ 40 ցանկի մեջ։ Չպետք է ոչ մի կոնֆիգուրացիայով հայտնվեր։ Մեզ պետք չի ախպեր ձեր շնորհակալությունները։ Ու պետք չի զանգել, խցկվել այդ թեմաների մեջ։ Ասենք Իրանը հերքում է, որ ինքը հարձակվել է, մենք զանգում ենք բանին, Բայրամովին, Բայրամովը եւ ԱԳՆ-ն շնորհակալություն հայտնում բոլոր այն երկրներին, ովքեր համերաշխություն են հայտնում Ադրբեջանի տարածքային ամբողջականության բան, ու այն երկրների ցանկի մեջ, որոնք որ նաեւ դատապարտում են խստիվ բան եւ այլն եւ այլն եւ այլն։ Որ ինչ եք խցկվում, ինչ գործ ունեք այդտեղ, ինչ բանի եք։ Եվ ես սա ուղիղ հենց իմ այս խոսակցությունը Նիկոլ Փաշինյանի հետ է։ Սա Արարատ Միրզոյանի հետ չէ, որովհետև Նիկոլ Փաշինյանն է որոշում այս բաները։ Չի կարելի սենց բաներ անել։ Ոչ մի հաշվարկ էս իշխանության ճիշտ չի եղել։ Հիշում եք, որ քաղպայմանագիր խմբակցության ղեկավար Լիլիթ Մակունցը ասում էր, եթե պատերազմ լինի, Թուրքիան չի խառնվի, չի օգնի Ադրբեջանին։ Հիշում եք։ 20 թիվ։ Դա սեպտեմբերին սկսում է պատերազմը, Թուրքիան ամեն ինչով օգնում է ու պատերազմը պարտվում ենք։ Ոչ մի վերլուծություն, որ այս իշխանությունը արել է արտաքին քաղաքական, դա չի իրագործվել, դա տեղի չի ունեցել։ Այդ բոլոր վերլուծությունների արդյունքում մենք սխալվել ենք, սխալ ենք դուրս եկել ու տուժել ենք միշտ։ Հիմա որ ինչ ենք մտնում մեր երկու հարևանի արանքը, ասում ով է ճիշտ, ով սխալ, ում հետ ենք համերաշխ, ում հետ չենք համերաշխ։ Միևնույն ժամանակ նայում եմ, օրինակ, նույն Արարատ Միրզոյանը մարտի 2-ին, ուրեմն դրոնային հարձակում եղել է մարտի 5-ին։ Մարտի 2-ին զանգում է Արաղչիին, Իրանի արտգործնախարարին, որ շատ-շատ ջերմ հարաբերություններ ունենք, էս շատ ջերմ։ Ու այդ խոսակցության մեջ ցավակցում է զոհերի հարազատներին, ընտանիքներին, բան, չի ասում, որ, ասենք, երկրի հոգևոր իշխանության ղեկավարին, սահմանադրությամբ ամենաբարձր պաշտոնյային սպանել են ու այդ անունը, բան, հիշատակում չկա բացարձակապես։ Ալիևը, որ Ալիևը գնաց Իրանի դեսպանատուն, ցավակցական գրեց, մինչև այդ դրոնների պատմությունը։ Ասենք մեր դիվանագիտությունը բանա զրո է, զրո։ Չկա մի տեղ մի բան, որ իրանք ճիշտ հաշվեն։ Բացարձակապես գոյություն չունի։ Եվ նախորդ եթերում էլ ես ասեցի, որ հիմա էլ քարոզ արվում, որ պետք է մենք հումանիտար ճանապարհ տանք։ Հիմա էլ դե են խցկվում, ոտնատակ ընկնեն բան։ Ա ձեզանից ճանապարհ ուզել են։ Ուզել են ճանապարհ, որ սա օրը քարոզում եք, որ պետք է հումանիտար ճանապարհ տանք։ Կուզեն, ուրեմն հումանիտար կլինի, զենք չի անցնի այդ ճանապարհով, չգիտեմ, այնտեղ շաքարավազ են ուզում տանեն, բան չգիտեմ, ինչ են ուզում տանեն։ Հա, այդ կոնտեքստում կքննարկեք եւ եթե կտակ ճանապարհ, այդ ճանապարհը պետք է լինի միայն մեր սահմանապահներով, մեր անվտանգային մարմիններով, բանով եւ այլն եւ այլն։ Բայց չէ, ասենք խոսակցություն չկա, ինֆորմացիա չկա, որ ճանապարհն ուզել են, չէ, իրանք այնտեղ ոտնատակ են ընկնում։ Մենք պետքա, մենք այո, մենք պետքա բան անենք, բան, որովհետև չգիտեմ ինչ, բան, մենք պետք է ասենց արագ ասենք, համերաշխենք ձեր տարածքային ամբողջականության հետ։ Մի երկրի հետ, որը գրավել է Հայաստանի տարածքները, նստել ասֆալտ անում։ Մի երկրի հետ, որը էթնիկ զտման է ենթարկել Արցախը։ Մի երկրի հետ, որ ամեն օր մեր եկեղեցիները, խաչքարերը ասենց բուլդոզերը դրած հողին է հավասարացնում։ Ինչ է կնգե ոտնատակ ընկնեմ այդ կռվի մեջ։ Դուք ինչ գիտեք այդ դրոնները որտեղից է եկել է հայտնվել։ Դուք ինչ եք հասկանում այդ դրոններն ինչ դրոններ են, ինչի համար անգե, այդ ինչ արագ եկան ընկան, Ալիևը արագ փակեց ճանապարհը Իրանի հետ, օդը փակեց, բան, արագ-արագ, արագ-արագ սենց սաղ եղավ։ Այդ սաղ երկրները արագ-արագ զանգեցին, դատապարտեցին։ Դուք էլ այդ արանքում տենց խցկվեցիք, որ դուք է դատապարտեք։ Հա կարաք հանգիստ մնաք, այս պետությանը ոչ մի վնաս չտաք։ Էս է իմ մտահոգությունը եւ ես բնականաբար չէի կարող լռել, որովհետեւ գիտեմ այս ամեն ինչը։ Տեսնում եմ, անալիզ եմ անում, ուզում եմ ասեմ, Գևորգ ջան, սխալ են արել։ Արձանագրում հետևելն է, սխալ են արել, պետք չէր զանգել այս թեմայի մեջ խցկվել։ Դուք գործ չունեք։ Դուք գործ չունեք այս թեմաների հետ։ Սարսափելի պատերազմ է գնում։ Սարսափելի պատերազմ։ Այսքանն էի ուզում այսօր ասել, եւ քանի որ այսօր մարտի 8-ն է, իմ YouTube-ի ալիքում, ուրեմն ըստ վիճակագրության ավելի շատ տղամարդիկ են նայում իմ հաղորդումները, իմ ուղիղ եթերները եւ ամեն դեպքում կանայք էլ կան, բայց ավելի մեծ մասը տղամարդիկ են։ Ես ուզում եմ սիրելի կանանց, մեր քույրերին, մայրերին, դստրերին շնորհավորել մարտի 8-ի կանանց միջազգային տոնի առիթով եւ ըստ էության այս տոնի պատմությունը, արմատները գնում են դեպի կանանց իրավունքների շարժում, երբ որ կանանց իրավունքները ճանաչվել են եւ սկսել են հարգվել եւ պաշտպանվել, եւ իմացեք, որ երբևէ որևէ դիրքում, որևէ իրավիճակում ինչ հնարավորություն որ մենք ունեցել ենք եւ կունենանք, միշտ կանանց իրավունքների պաշտպանությունը կլինի առաջին դիրքում։ Լավ մնացեք, կրկին շնորհավորում եմ եւ Աստված պահապան Հայաստանի Հանրապետությանը։ Տարածեք այս տեսանյութը։